Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, պարզապես ռեպլիկի կարգով արձագանքելով վերջին մտքին, կարող եմ ասել նաև, որ ծայրահեղ ամոթ է սուտ ասելը, առհասարակ սուտ ասելը։ Եկեք մի քանի ստերից խոսենք, այնուհետև անդրադառնանք մի քանի այլ հարցերի։ Այս դահլիճում հնչեց հերթական անգամ մի սուտ, որը կարծում եմ ուղղակի կապ ունի նաև 44 օրյա պատերազմի, բանակի ուժի, բանակի խնդիրների հետ։ Որտեղ օգտագործում է արտահայտություն, որ 2008 թվականին բանակը գնդակահարել է մարդկանց։ Նման տիտանական մասշտաբի սուտ չի կարա լինի։ Ստեղ նստած է պարոն Քոչարյանը, որը փաստահավաք խմբի անդամ է եղել եւ այլն։ Պարոն Քոչարյանից հետո կարելի ասել եկավ Սասուն Խաչատրյանական ՀԿՑ-ն։ Այն ՀԿՑ-ն, որը 3 տարի արել է ամեն ինչ, ինչը կարելի էր անել, որպեսզի հաջողանալ այս իշխանությանը։ Նման բառ այնտեղ չկա։ Մի ասեք նման ստեր, այն էլ այն ամբիոնից, որը տարբեր բարձր բնութագրումներ էր ստանում ձեզանից։ Բանակը ապահովել է հասարակական կարգ, այո։ Բանակը ներգրավվել էր հասարակական կարգի պահպանության մեջ, այո։ Բանակը քաղաքական պրոցեսների մեջ ներգրավվելու ջաթագովներ կային, կրկին ստիպված էլի պետք է նայեմ պարոն Մելքոնյանին։ Ինչի պարոն Քոչարյանը կամ մարտի 1-ի ցույցերին մասնակցող գործընկերները չէին հիշում ինչպես էր պաշտպանության փոխնախարարի անունը բարձր կերպով ազատության հրապարակից բարձրաձայնվում, որ գա, որտեղ նաև եկել էր արդեն։ Խնդրում եմ, մի բան եկեք ֆիքսենք։ Փաստահավաք խմբի անդամ եղել է Անդրանիկ Քոչարյանը, այո։ Փաստահավաք խմբից հետո եկել է Սասուն Խաչատրյանական ՀԿՑ-ն, այո։ Քրեական գործի հատորներին ամբողջությամբ ձեր զեկույցներով եւ ՀԿՑ-ական քննչական գործողություններին ես տիրապետում եմ։ Այդ ամբողջ ծավալին դուք էլ չեք տիրապետում, պարոն Քոչարյան։ Պարոն Քոչարյան, դուք որ ամբողջ գործի ծավալին տիրապետեք, դրանից հետո կխոսեմ ձեզ հետ։ Այ որ հենց ամբողջ գործին կտիրապետեք, ոչ թե չթողեցինք, այլ ձեր Սասուն Խաչատրյանական հատուկ քննչական ծառայությունը, որ կարողանար ոչ թե հակասահմանադրական քրեական հետապնդում իրականացներ, որի համար իդեպ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը 2 տարի կալանավորված է եղել հակասահմանադրական քրեական հետապնդման համար։ Դրա համար պատասխան տալու են մարդիկ, վստահ եմ տալու են։ Հիմա անդրադառնալով կարծես տպավորություն է առաջանում, որ այսպես Ռոբերտ Քոչարյանի անունը հիշատակելով 2008 թվական եւ այլն մի հատ էլ հլը հիշատակում են Սեյրան Օհանյանի անունը։ Ձեզանից շատերը Շուշիում պարում էին, քեֆ էին անում Շուշիում։ Այդ Շուշին ազատագրելու պատմությունը շատ լավ վերընթերցեք։ Շատ լավ վերընթերցեք Շուշիի պատմությունը, թե ովքեր են ազատագրել Շուշին։ Շուշիի ազատագրման կոնկրետ մարտական գործողությանն էլ ուսումնասիրեք ովքեր են մասնակցել։ Ուսումնասիրեք դրանում թե Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը, թե Սեյրան Օհանյանի։ Անդրանիկ Քոչարյանը իր խոսքում ասում է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ շրջան է եղել, որ վիճակը բարդ է եղել, որ նույնիսկ նահանջ ենք ունեցել, հետո հաղթել ենք։ Ճիշտ է ասում պարոն Քոչարյանը։ Ուղղակի պարոն Քոչարյանը երևի քաղաքական հայացքներով կաշկանդվածությամբ պայմանավորված ամբողջ ճշմարտությունը չի ասում։ Օրինակ չի ասում Արցախում այդ ժամանակ ինչ էր կատարվում։ Օրինակ չի ասում, որ Արցախում այդ ժամանակ ձևավորվել էր պետական պաշտպանության կոմիտե։ Չի ուզում Անդրանիկ Քոչարյանը այս ամբիոնից ասի, որ պետական պաշտպանության կոմիտեի նախագահ Ռոբերտ Քոչարյանն էր, որը լինելով փաստացի Արցախի ղեկավար մասնակցում է Շուշիի ազատագրման օպերացիային։ Ինքը անձամբ երկրի ղեկավար լինելով մասնակցում էր օպերացիային։ Մյուս հանգամանքը շատ խոսվեց Միքայել Հարությունյանի մասին, պաշտպանության նախարար, ով որ Ռուսաստանի Դաշնությունում պաշտպանության նախարարի հրամանով եկել է Հայաստան։ Իհարկե Անդրանիկ Քոչարյանը հենց է ներկայացնում, որ ինքն է բերել։ Հարցը առաջանում, իսկ դուք տեղյակ եք, որ պաշտպանության նախարարությունում ստեղ արխիվում կա պաշտպանության նախարարի Ռուսաստանի Դաշնության համապատասխան հրամանը, որով ինքը եկել է Հայաստան։ Պետք չի սուտ ասել։ Պետք չի նաև գիտեք ինչ անել, հարգելի գործընկերներ, օրինակ խոսել Միքայել Հարությունյանի մասին բացասական լույսի ներքո մի պարզ պատճառով, որտեվ 2018 թվականից ի վեր գիտեք քանի բանագնացներ են գնացել Միքայել Հարությունյանի մոտ, Էլ Արշակ Կարապետյան, տարբեր մարդիկ մի խոսքով խնդրելով մեկ բան,
Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ կեղծ ցուցմունք, որովհետև էդ էլ ինչի համար էր պետք, պարոն Քոչարյան, էդ էլ անկեղծ լինենք, որովհետև այնքան ուժեղ գործ էիք պատրաստ մարտի 1-ի ձեր բնութագրմամբ, այնքան լուրջ գործ էր, որ էլ մեջը օրինակ նույն հիշատակում եք Համլետ Թադևոսյանին, որ տպավորություն է առաջանում, իսկ Համլետ Թադևոսյանը մի հատ կհիշեցնեք ինչ կարգավիճակ ուներ։ Համլետ Թադևոսյանը ոստիկան է եղել։ Համլետ Թադևոսյանը ոստիկան է եղել, ոնց 300-ի հասնող ոստիկաններ, որոնք մարմնական վնասվածք են ստացել։ Վահագն Ալեքսանյանը խոսում է, որ մահակները եւ այլն։ Մի հատ ուղղակի ուզում եմ զուտ մի նրբություն ֆիքսենք, հա։ Նիկոլ Փաշինյանը զանգվածային անկարգությունների համար դատապարտվել է մնացական Մարտիրոսյանի կողմից, ով մինչ օրս պաշտոնավարում է որպես դատավոր ու լիքը մարդկանց կալանավորում է։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի դեպքում էլ ճիշտ է արել։ Զանգվածային անկարգություններն է մի բանին են վերաբերել։ Մարտի 1-ի իրադարձություններին, որի արդյունքում ունեցել ենք 10 զոհ։ Սա էլ ֆիքսենք։ Մյուս հանգամանք։ Խոսում ենք Վիգեն Սարգսյանից։ Մեկն էլ ասեց ամենաերիտասարդ պաշտպանության նախարար եւ այլն։ Վիգեն Սարգսյանին դուք հարգելի գործընկերներ եւ մեր շատ ու շատ հայրենակիցներ պետք է շնորհակալ լինեն։ Գիտեք ինչի համար։ 1000 դրամների հիմնադրամի։ Այն հիմնադրամի, որը այսօր այդ աստիճան ամեն կերպ կանգնած է, թե հաշմանդամություն ստացած, թե զոհված, թե անհետ կորած մեր հայրենակիցների կողքին, որը իհարկե ֆինանսական օժանդակությունը չի կարող այսպես ձևակերպեմ դարման լինել այն ցավին, որը կա, բայց բոլոր դեպքերում այդ օժանդակությունը, կողքին կանգնելու այդ գործիքակազմը Վիգեն Սարգսյանի նախաձեռնությունն է եղել, որին իդեպ ձեր քաղաքական առաջնորդը կողմ է քվեարկել, բայց երկար վերապահումները ներկայացնելով։ Այն 1000 դրամների հիմնադրամի, որը դուք 1000 դրամն է բարձրացրել եք։ Մի քիչ իսկապես կարծում եմ այդ միտքը եւս մեկ անգամ շեշտեմ։ Ամոթ է սուտ ասելը կամ կիսա ճշմարտություն ասելը։ Մյուս հանգամանքը։ Խոսում եք խառնաշփոթից, խառնաշփոթն էլ մի հատ էլ Սեյրան Օհանյանին եք ասում։ Խառնաշփոթը երևի տեղյակ չեք։ Մովսես Հակոբյանը գեներալ գնդապետ, մեկ այլ զինվորական, որին իհարկե կարծես թե հիմա բանակի մասին լավը խոսելը մեծագույն խնդիր է, չէ՞։ Մովսես Հակոբյանը պատմել է, պարոն Քոչարյանը 0038 հրամանից էր խոսում, ինքն էլ մի հատ 0 ավել հրամանի մասին ասեց։ 00038, որը խառնաշփոթի պատճառն էր, որտեղ չգիտես ինչի շեշտը սկսեց դրվել կամավորականների վրա, կանոնավոր բանակի փոխարեն, բայց դրանից խառնաշփոթ չէր առաջանալու։ Իհարկե առաջանալու էր, ու դուք այդ մակարդակի խառնաշփոթը կարաք համեմատեք հայտարարությունների հետ։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, ովքեր հայրենիք են, առնվազն մասը թղթով նոյեմբերի 9-ի հանձն է։ Պարոն Ռուբինյանը խոսում է, որ գիտեք, Ադրբեջանին է քննադատեք եւ այլն։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում մարդ չկա, որը օրինակ Ադրբեջանին իր իշխանությամբ հանդերձ, օրինակ մեղմ ասած շուն ոսող չհամարի։ Բայց գիտեք, պարոն Ռուբինյան, մարդ կար, որը Ալիևին համարում էր կիրթ ու կառուցողական։ Ես այնքան ուզում եմ իմանալ այդ տեղեկատվությունը, կարծում եմ մեր հայրենակիցներից էլ շատերը։ Դուք օրինակ ասել եք Նիկոլ Փաշինյանին ինչի էր կիրթ ու կառուցողական համարում մի մարդու, որը առնվազն ապրիլյան պատերազմից հետո երբեք չէր կարող լինել կիրթ ու կառուցողական։ Կարող էր լինել խելագար, մոլագար եւ այլ նման ձևակերպումներով։ Իդեպ, պարոն Վարդանյանն է թույլ չի տա խաբեմ, որ կարող ենք ասել նաեւ միջազգային հումանիտար իրավունքի տեսանկյունից հանցագործ, բայց երբեք ոչ կիրթ ու կառուցողական։ Էլ չասեմ, օրինակ Անդրանիկ Քոչարյանը որպես պաշտպանության անվտանգության հարցերի անձնաժողովի նախագահ, ինչ էր զգում, երբ ազգային անվտանգության ծառայության տնօրեն նշանակվում էր 29 տարեկան կամ 30 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արգիշտի Քյարամյան, ով իդեպ իրավաբան է, կարելի ասել հերրակակարգով վստահ եմ իրար ճանաչում ենք, բայց ազգային անվտանգության ծառայության տնօրեն ու ձեր մշտական անձնաժողովը ոչ մի խնդիրը դե չի տեսել։ Շատ, պարոն Քոչարյան, կարծում եմ մի հատ էլ համեմատականը անցկացնենք, ունենում ենք 29-30 տարեկան ԱԱՑ տնօրեն, դրանից հետո ունենում ենք փաստացի մեր համար անակնկալ պատերազմ։
Որտեւ եթե պատերազմը անակնկալ չի եղել, դա էլ ուրիշ հարցեր է առաջացնում։ Շնորհակալություն։